Թվեր, փաստեր եւ ֆինանսներ ամփոփում ենք շաբաթը Banks News-ի հետ։ Տարին սկսել ու շարունակում ենք գնաճով 2025-ի հունվար-մայիսին 12-ամսյա գնաճն արագացել է կազմելով 4.3%։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով միայն սննդամթերքի եւ ոչ ալկոհոլային խմիչքների գներն աճել են 7.4%-ով։ Աճում են նաև հանցագործությունների թվերը 2025-ի հունվար-ապրիլին հանրապետությունում արձանագրված հանցագործությունների թիվը կազմել է 14.123 միավոր 2024-ի հունվար-ապրիլի համեմատ աճելով 12%-ով։ Արձանագրված հանցագործությունների 3%-ը կամ 438 միավորը տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործություններ են։ 2025-ի ապրիլի վերջին աշխատանք փնտրողների թիվը հանրապետությունում կազմել է 55.284 մարդ, վերջինս 2024-ի ապրիլի վերջի համեմատ կրճատվել է 14%-ով։ Ի դեպ, աշխատանքի տեղավորվածների թիվը 2024-ի նույն ամսվա համեմատ կրճատվել է 13%-ով։ Արտաքին պետական պարտքի ծավալները 2025 թվականի մարտի վերջի դրությամբ կազմել են 6.98 միլիարդ դոլար, որը 2024-ի դեկտեմբերի վերջի համեմատ աճել է 8.2%-ով։ Օգոստոսի 1-ից սկսած թղթային տարբերակով չպետք է գործեն QR-ները։ Նախորդ շաբաթ հայտարարել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, շեշտելով, որ մինչև այս ամառվա վերջ պետք է վերացնել թղթային QR-ներով ուղղատոմսերը։ Եվ վերջում զբոսաշրջիկների մասին 2025-ի մայիսին Հայաստան է այցելել 181.436 զբոսաշրջիկ, 14.387-ով ավելի, քան նախորդ տարի։